Առաջին բանը, որ դուք արձանագրեցիք, ասեցիք պարտաճանաչա, տոշնի ժամին եկավ։ Այո, ճիշտն ասած, գիտեք ինչ, յուրաքանչյուր ղեկավար, որ ոլորտում էլ որ աշխատի, ամենակարևոր ճշտապահությունն է։ Եթե ես ճիշտ է, անընդհատ եթե նայում եք, ես նայում եմ ժամին, որտեղ Քոչարյանին ես գիտեմ, ճշտապահ է։ Ես եղել եմ նույնպես դպրոցի ուսուցիչ եմ, կեսաթոշակարու եղել եմ դպրոցի տնօրեն, կոմսոմոլի աշխատող եւ այլն, եւ էսի ես գնահատում եմ։ Այսօր եթե ինքը կատարում է ժողովրդի ասած իր բառը, ուրեմն վաղը պետությունը կկառավարի ժամացույցի նման։ Քոչարյանին առաջ անգամ չէ, ես այդ 10 տարիների ընթացքում, որ ասեմ, ամեն ինչ հալած յուղի նման է եղել, ես ինձ եւ բոլորի առաջ կմեղադրեմ, որտեվ յուրաքանչյուր իշխանության ժամանակ լինում է թերություններ, սխալներ, վրիպումներ, բայց մի բան, որ Քոչարյանը կարողացավ, երևի դուք շատ ճայել եք, ընդմուտ, ցուրտ, սոված տարիներին, ասեմ կներեք, հորս տարել է հիվանդանոց, լեննագանի սառույցները կախված էր զուգարանից, եւ մենք կարողացանք 10 տարիների ընթացքում բարելավել երկրի վիճակը, 5000 ստացող ուսուցիչ, ես ուսուցիչ, 5000 երեկամիսը մեկ, մի անգամից ստացանք, բարելավեցինք, եվ այսօր, ինչ հավատուն եմ, որ կարող ուժեր են, հավատուն եմ, որ լավ կուսակցություն, ճիշտ է, երիտասարդ կուսակցությանը լավ չեմ ճանաչում, բայց ես նույնպես պատմաբան եմ եւ գիտեմ դաշնակցության դերն ու նշանակությունը մեր հայ ժողովրդի կյանքում։ Եվ այսօր ես հաստատ համոզված եմ, որ Ռոբերտ Քոչարյանի ղեկավարությամբ Հայաստանը ոչ միայն առաջ կընթանա, այլ այս նվաստացուցիչ վիճակից, որ այսօր գտնվում է Հայաստանը, ինչ ասեմ, մենք դուրս կգանք։